Այսօր իմ տաղավարի հյուրը սիրված դերասանուհի Արաքսիա Մելիքյանն է։ Ինչը գալիս է իմ կյանք, ես այդտեղ դաս ունեմ սովորելու, կամ գուցե ես պիտի դաս տամ ինչ-որ մեկին։ Արաքսիան վաղ տարիքում կորցրեց իր սիրելի մայրիկին։ Իմ մեքենայի ղեկը գիտի, թե ես ինչքան եմ լաց լինում ու կարոտում։ Մայրիկից մնացած հիշողությունները շատ քիչ են։ Հիշում եմ այդ մազեր սանրերը, ինձ գեղեցիկ հագցնելը, մի երկու անգամ լավ քոթակելը, որովհետև սուտ էի խոսել։ Արաքսիա Մելիքյանը ում է պարտական իր կյանքի համար։ Երիտասարդ ժամանակ ես չեմ գնահատել այն ինչ որ ինքը ինձնից ուզում է, դա ինձ թվացել է պեդանտություն, բայց ես այսօր օրը օրի դառնում եմ իմ պապան։ Ո՞րն էր այն դուռը, որ բացեց Արաքսիայի ամուսինը ու խոստովանեց իր սիրո մասին։ Դուռը մինչև վերջ բացելով շատ ինքնավստահ էր, բան ասենց այդ, ահա եւ իմ ամուսինը։ Ո՞վ է Արաքսիայի անակնկալ հյուրը։ Եկել եմ քեզ վիրահատեմ։ Մի ասա։ Շատ խորիմաստ է Արաքսիայի գաղտնի նամակը։ Ո՞վ է նամակի հեղինակը։ Աստծուն շնորհակալ եմ, որ ես այսօր այս պահին հայտնվել եմ այստեղ։ Խոստովանություն, ուրբաթ օրը, 22:30-ին։